Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Արդյոք Պարոն Փաշինյան, բարև ձեզ։ Քանի որ ես հասկանում եմ, որ դուք Գիտեմ, որ կենդանիները ապրելու իրանք Живой շուն են բերել այստեղ կլիպսով և կրծքերը լիքը կաթ, իրանց ձագերով։ Ես ձեզ շատ հարգում եմ, ես մի անգամ չեմ ասել, որ ընտրելու եմ ձեզ։ Ուզում եմ, որ դուք իմանաք ձեր համայնքի ղեկավարների կոռուպցիայի մասին։ Էս ամեն շունը 25 հազար դրամ ա։ Այ հեսա, խնդրում եմ նկարեք։ Հենա շունը։ Եվ պարոն Փաշինյանը տեղյակ չի, ես համոզված եմ։ Եվ ազգային ժողովը օրենք ա ընդունել, որտեղ կետ կա, որ վերահսկողությունը նորից լինելու է համայնքների վրա։ Այսինքն կոռուպցիայի ռիսկով օրենք ա ընդունել։ Տիկինը նկատի ունի, որ ստերջացնելու համար տրամադրված գումարները ճիշտ չեն օգտագործվում և շները շարունակում են ծննդը։ Մենք շատ լավ, շատ լավ։ Ես հանձնարարել եմ, մենք Կապանում էլ ենք, չէ, հանդիպել։ Չէ, ինքը գալիս է միշտ, որտեղ ես եմ, մենք շատ լավ նամակներ ա գրում, ես իր այդ մշտական կապի մեջ եմ, այնպես որ մենք Կապանում ենք, ես հանձնարարել եմ։ Ինձ բազմաթիվ ասել եք, որ հանձնարարել եք։ Առ այսօր որևէ մեկը իմ հետ չի կապնվել և շները շարունակում Չէ, չէ, հանգիստ, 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 հանգիստ։ Մի հատ կարանք այդ շանը, մի հատ կարանք այդ շանը վերցնենք, որ չգնա ոչ մի տեղ, որ ստուգենք։ Խնդրեմ, տես ասում։ Ձեզ հետ ա, ենթարկվում ա ձեզ շունը։ Ինքը դրսի անդուր շուն ա, որոնց մենք կերակրում ենք և կերակրելու Ձեզ ենթարկվում ա։ Հայտնաբերում ենք, Ձեզ ենթարկվում ա շունը։ Իհարկե, Կխնդրեմ այդ շանը փոխանցեք մեր վերահսկողական մարմիններին, ոստիկանությանը տվեք շանը, ես հենց այդ շան օրինակով այդ համարով կգնամ։ Մի հատ կարանք կազմակերպենք։ Գիտեք, ցավալի Շունը պետք ա վերցնել։ Ձեր, Շունը պետք ա վերցնել։ Ցավալին նա ա, որ նոր Եվ տեսչական մարմնին պետք ա փոխան։ Լավ, շունը վերցրեք մեր մոտ լինի, հետո ես կասեմ ինչ որ։ Որտեղ հստակ գրված ա, որ վերահսկողությունը ստերջացման իրականացնելու են համայնքները։ Արդեն 150-րդ շունն ա։ Ես նկարահանում եմ, որ համայնքները հավասարաչափ տենդեր շահած կազմակերպությունների հետ հողերը լվանում են։ Շների ականջին Հիմա օգնեք։ 300 դրամանոց կլիպս, 24 700 դրամը գրպանում են։ Խնդրեմ, պարզ օրինակ։ Հիմա օգնեք, օգնեք այդ շանը վերցնենք, մենք կստուգենք։ Շնորհակալություն, որ լսեցիք։ Շատ լավ։